Երկրի հարցն է եթերում, մենք այսօր հյուրընկալել ենք Հայաստանի ամերիկյան համալսարանի Մանուկյան Սիմոն, գործարարության և տնտեսագիտության ֆակուլտետի դեկան Վաչե Գաբրելյանին, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը, հեռուստադիտողների համար հիշեցնեմ նաև ձեր նախկին պաշտոնները, մասնավորապես Կենտրոնական Բանկի նախկին փոխնախագահ, ֆինանսների և միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախկին նախարար, Հայաստանի նախկին փոխվարչապետ։ Պարոն Գաբրելյան, այս ձեր նախկին պաշտոններից մեկում, կարծեմ հենց Կենտրոնական Բանկի փոխնախագահ եք, երբ որ Հայաստանին պատու հասեց համաշխարհային նախորդ ճգնաժամը։ Վերջերս Արժույթի միջազգային հիմնադրամը հայտարարեց, թե այս նոր համաշխարհային տնտեսական ճգնաժամը շատ ավելի ծանր է լինելու, քան 2009 թվականին, և եթե նախորդ անգամ համաշխարհային տնտեսությունը փոքրացել էր 0.1%-ով, ապա հիմա արդեն ավելին է կանխատեսում։ Եթե դուք արել եք համեմատություններ նախկին և ներկա ճգնաժամի, որն է ավելի ծանր, կամ եթե կարելի ասել։ Շնորհակալություն հյուրընկալելու համար, շատ դժվար է միանգամից գնահատական տալը, բայց մասշտաբի առումով սա շատ ավելի լայն է և շատ ավելի արագ է ընթանում։ Եթե նայեք բազմաթիվ ցուցիչներ, թե ֆոնդային շուկաների արձագանքը ինչ արագությամբ են ընկնում, թե դրան զուգակցվող նավթային պատերազմը, որը անմիջապես կապ չունի ճգնաժամի, սակայն զուգակցում է այս խնդրին, թե առևտրային կապերի սահմանափակումը, որը որևէ կերպ այն ժամանակ չկար, ապա այստեղ մասշտաբի տեսակետից շատ ավելին է։ Եվ նա ընդառաջվում է ամբողջ երկրում, այսինքն այն ժամանակ խնդիր կար, որ ի տարբերություն շատ նախորդ ճգնաժամերի խնդիրն առաջացավ ոչ թե զարգացող աշխարհում, այլ զարգացած, և ասենք նույն Չինաստանի վրա այլ ազդեցություն ունեցավ և այլն։ Հիմա բոլոր առողջապահական նախատակարումներից ելնելով սահմաններ են փակում, մարդկանց տեղաշարժն են սահմանափակում, և ասենք նույն հանգստի ինդուստրիան համարյա ամբողջովին գոյություն չունի, տուրիզմը երկարաժամկետ վնասներ է կրելու, և այս տեսակետից, որ միանգամից բոլոր ճյուղերի վրա ինքը անմիջապես ազդի, սա շատ ավելի լայն ազդեցությունն է։ Միևնույն ժամանակ պետք է նշել, որ ֆինանսական հատվածը այս պահին առողջ է, որը հնարավորություն է տալիս երևի թե որոշակի հույս էր տացել, որ գոնե ֆինանսական հատվածի օգտագործումը հնարավոր կլինի որոշ բաներ մեղմել։ Տեսեք, արդեն իսկ հրապարակվում են զանազան կանխատեսումային ցուցանիշներ, մի քանիսը մեջ բերեմ, մեր Կենտրոնական Բանկը 2020-ի համար համախառը ներքին արդյունքի 0.7% աճեց կանխատեսել, Fitch վարկանիշային միջազգային կազմակերպությունը դրականը, տեսեք, փոխարինեց Հայաստանի համար բացասական հեռանկարով և իջեցրեց 0.5-ի, Ասիական զարգացման բանկը այս շարքի մեջ ոնց որ ամենալավատեսն է, Հայաստանի համար կանխատեսեց, որ 2020-ի աճը կդանդաղի 2.2%-ի։ Այս թվերից ո՞րն է ձեզ ավելի շատ իրականությանը մոտ թվում։ Գիտեք ինչ, ես կդժվարն էի որևէ գնահատական տալ, որովհետև գնահատականները կախված են հիմնականում կարանտինի սցենարից, այսինքն մենք ինչ արագությամբ կունենանք հիվանդության զարգացում, դրա հետևանքով մեր աշխատուժը ինչ քան ժամանակ ստիպված կլինի չաշխատել, և դրա հետևանքով մենք ինչ հարաբերակությամբ նրան կամաց-կամաց կթողենք դեպի աշխատաշուկա։ Եվ այս տեսակետից, եթե դուք մի ենթադրություն եք անում, որ դա տևելու է, ասենք, երկու շաբաթ, դա մի խնդիր է, եթե դուք ենթադրություն եք անում, որ դա տևելու է մի ամիս, դա մի խնդիր է։ Կա նաև այլ գնահատական, ասենք, երկու օր առաջ Սլավոնական համալսարանի բիզնեսի և էկոնոմիկայի ինստիտուտի կայքում Վահրամ Ավանիսյանը գնահատական տվեց շատ մանրամասն, որտեղ գնահատել է 11% անկում։ Դա ամենահորը տեսականն է։ Դա ամենահորը տեսականն է, բայց որոշակի հաշվարկներ կան և կարելի է դրանց նայել, և դրան զուգահեռ Արմեն Եղազարյանը, կրկին նախկին նախարար, ունի հետաքրքիր վերլուծություն, թե ինչպիսին կլինի դինամիկան կորոնավիրուսի տարածման, և դրանից հետո ասենք որ ժամանակ է, որ կգա հագեցումը։ Կարծիքը ներկայացնեք, որովհետև մեր ավելի շատ հեռուստադիտողների համար։ Հիմնական տրամաբանությունը հետևելն է, պարոն Եղազարյանը, տրամաբանությունը նայում է, թե մոտավորապես մեր խտությամբ երկրներում, որ հիվանդացության միլիոն թվով բնակության հաշվին
մենք ունենում ենք հագեցում, որից հետո ինքը սկսում է արդեն նվազել, եւ դա ենթադրում է եւս մոտ 3 շաբաթ, որ մենք պետք է ունենանք այսպիսի փակման աշխատանքի չգնալու ինքնամեկուսացման շրջան։ Ներողություն եմ խնդրում, ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ երկու շաբթի վարչապետ Նիկոլ Փաշինյանը դրական կանխատեսումներ հրապարակեց, որ ըստ նրա կարծես թե իհարկե բազմաթիվ վերապահումներ անելով, բայց ասաց, որ ոնց որ թե մեզ ստացվել է կոտրել, այսպես ասած, համավարակի մեջքը, եթե այս աճը շարունակվի, մենք գուցե նույնիսկ երևի մի շաբաթ վերադառնանք մեր բնականոն ռիթմին։ Ես կարծում եմ, որ վարչապետի գնահատական սցենարից մեկն է լավատեսական սցենարը, եւ լավատեսական սցենարի պարագայում մենք կարող ենք վերադառնալ, բայց կարծում եմ, որ անգամ այդ պարագայում ինձ չի թվում, որ մենք ամբողջով ենք վերադառնանք։ Այսինքն, եթե անգամ լինի աշխատատեղերի աշխատանքի գնալու թույլտվություններ, ապա չեմ կարծում, որ ասենք կինոթատրոնները կամ մասսայական զվարճության վայրերը կսկսեն աշխատել։ Չեմ կարծում, որ հանրային սննդի, ասենք, բոլոր խոշոր օբյեկտները կսկսեն աշխատել եւ այլն։ Ոսաշրջությունը։ Իմ կարծիքով դա կլինի կամաց-կամաց, այսինքն առավել քիչ շփում ունեցող աշխատատեղերը սկզբից որոշակի սանիտարական նորմերով կլինեն, եւ այդ տեսակետից խիստ դժվարանում եմ ասել, որովհետեւ վարչապետի խոսքը եւս կար բազմաթիվ եթեներ, եթե մենք ունենանք այդ դինամիկան, որը մեզ կտանի դեպի նվազեցում, այստեղ կարծում եմ, որ կարելի է ավելի շուտ քննարկել։ Պարոն Եղազարյանի արածը գնահատական էր միջազգային տրենդներից ելնելով, ինքը վերցնում էր համանման խտություն ունեցող երկրներում ինչպիսի արագությամբ է լինում։ Ես չեմ ասում, որ դա կլինի, ես ասում եմ, որ բոլորը սցենարներ են։ Դուք նշեցիք առավել լավատեսական սցենարները, ես նշեցի առավել վատատեսական սցենարները, եւ առավել վատատեսական սցենարները եւս ունեն որոշակի տրամաբանություն։ Եթե ճշմարտություն կանխատեսելու տեսակետից այստեղ գոյություն չունի։ Ինչու? Որովհետև ամեն օր իրավիճակը փոխվում է։ Եթե մենք բոլոր օջախները կարողանանք փակել, դա մի խնդիր է, բայց անգամ բոլոր օջախները, եթե մի շաբաթում մենք փակենք, դրանից հետո պետք է անմիջապես հետևել կրկին, որպեսզի խոշոր հավաքներ եւ այլ բաներ չլինեն, որպեսզի երկրորդ տալիք հանգարտ չլինի։ Եվ այս դեպքում անգամ բոլոր սահմանափակումները չի որ կհանվեն։ Իսկ երկրորդ տալիքի հնարավորությունը բնավ չի կարելի բացառել, եթե հաշվի առնենք, որի տարբերությունը ասենք Ռուսաստանի, Հայաստանի իր հայրենակիցներին դրսում չի թողնում, թույլ է տալիս վերադառնալ, եւ բացառված չէ, որ էլի վարակի նոր օջախներ ըստ այդմ հայտնվում, չէ՞։ Բացառված չէ, կարծում եմ, որ այս պահին շատ ավելի արդյունավետ կերպով կառավարությունը կարող է դա կանխարգելել, որովհետև արդեն բոլորին համատարած կարելի է մեկուսացնել, եւ այդ բոլորին համատարած մեկուսացման տեսակետից իրենք կարող են դա պարփակել։ Սակայն կրկին ես կարող եմ այսօր ավելի հորոտեսականություն չեսնեմ, վաղը ավելի լավատեսական, վաղը չեմ այսօր ավելի հորոտեսական։ Օրվա դինամիկան շատ բան է փոխում։ Շատ լավ։ Զրույցի այս հատվածում առաջարկում եմ անդրադառնալ հակաճգնաժամային այն քայլերին, որոնք այս պահին իրականացնում է կառավարությունը։ Մասնավորապես մի քիչ խորտ չի հնչում, երբ որ այս իրավիճակում, երբ որ եղած աշխատատեղերը պահպանելու եւ դրանք են հարվածի տակ, վարչապետը խոսում է, որ կորոնավիրուսի պատճառով աշխատաշուկայում լուրջ փոփոխություններ են տեղի ունենալու եւ կառավարությունը կենտրոնանալու է նոր աշխատատեղերի ստեղծման վրա։ Կարծում եմ, որ վարչապետը նայում է ավելի երկարատև հեռանկարին, եւ մինչեւ երկարատև հեռանկարին հասնելը պետք է անմիջական հեռանկարում այդ մարդկանց հետ, որոնք աշխատանքի խնդիր ունեն, եւ եթե անգամ աշխատանքի խնդիր ունեն, վճարի խնդիր ունեն, իրենց համար միջոցառումներ անցկացնել։ Իմ համոզմամբ վարկային ծրագրերը այս փուլում առանձնապես չեն աշխատելու, չի նշանակում ընդհանրապես չեն աշխատելու։ Սակայն վարկային ծրագրերը կսկսեն ավելի թիրախավորված եւ նպատակային աշխատել մի քանի ամսից։ Միջ այդ մենք ունենք ռադիկալ անորոշություն, որևէ մեկը չի պատկերացնում, թե ինչպիսին է լինելու շուկան, ինչպիսին է լինելու տնտեսությունը, ընդ որում դա կապված չի միայն Հայաստանի հետ։ Ասենք մենք ունենք ջերմոցներ, որոնք արտահանում ունեն։ Այդ արտահանումը ինչ է լինելու։ Այդ շուկան սպառվելու է, բացվելու է, չի բացվելու։ Մենք կարողանալու ենք ժամանակին փոխադրել եւ այլն։ Այդ տեսակետից, եթե մենք ենթադրենք, որ
մարտիկ վարկավորման միջոցով նոր աշխատատեղերի մասին են մտածելու, պատկերացրեք, որ ապրիլին մայիսին նրանք դրա մասին չեն մտածելու, բոլորը ապրիլին մայիսին մտածելու են, որ եկեք կրակը հանգցնենք, կրակը հանգցնելու ժամանակ հեռանկարային մտածողությունը լավագույն օրինակը չէ, եւ եթե մենք մտածում ենք կրակը հանգցնելու համար, կրկին նաեւ վարկային միջոցները լավ չեն, պետք է ուղղակի ծախսանել եւ որոշակի գումարներ տալ, ես դեմ եմ բոլորին իհարկե լրիվ աշխատավոր ստանալուն կամ ինչպես ասում են ունիվերսալ հիմնական եկամուտ, որ անկախ ամեն ինչից դուք այսքան եկամուտ ունեք, դրա մասին չի խոսքը։ Ուղղակի աջակցության կողմնակից եք, պարոն Գաբրելյան։ Նայեք, փուլերով է։ Ես ուղղակի աջակցության կողմնակից եմ հիմա։ Ուղղակի աջակցության կողմնակից չեմ 4 ամիս հետո եւ ընդհանրապես։ Բայց հիմա անորոշությունը այնքան շատ է, որ ոչ բանկերն են վարկեր տալու, ոչ նրանք, իհարկե կան։ Երեք խորհրդակցություն եղավ, վարչապետը հնչեցրեց, ասենք որ արդեն 7 վարկ հաստատվել է 1 միլիարդ դրամի, դրանից բացի 150-180 վարկ են տվել, որից 150-ը միկրոգյուղատնտեսական եւ այլն, բայց դրանք ասես ասած բնականոն ընթացող մեխանիզմների շրջակայքում էին, եւ դրանք էական, ասենք 1 միլիարդ դրամի վարկը կամ 100 միլիոն դրամի այդ փոքր վարկերը էական ազդեցություն չունեն։ Մենք ունենք շատ ավելի լայն խնդիր։ Մենք ունենք աշխատողներ, պատկերացրեք, նվազագույն աշխատավարձը Հայաստանում 92,000 դրամ է անվանական, մեր միջնարժեքը աշխատավարձի 120-125,000 դրամ։ Միջնարժեքը դա միջին հայաստանցու աշխատավարձն է, ոչ թե հայաստանցու միջին աշխատավարձը, երբ որ բոլորի աշխատավարձը միջնասնում են, այլ միջ 50%-ի մեջտեղում գտնվող աշխատողի աշխատավարձը։ Դա նշանակում է, որ մեր մոտ չափազանց շատ մարդիկ իրենց սպառումը պայմանավորվում են ամենօրյա եկամուտներով, եւ նրանք այնքան մեծ խնայողություններ չունեն։ Նաեւ դա ազդելու է տնտեսապես սպառման վրա, ապրանքների վրա եւ այլնի վրա։ Եվ այս բոլոր մարդկանց համար պետք է աջակցություն, պետք է աջակցություն նաեւ փոքր բիզնեսներին հատկապես, ինչպես նաեւ ցածր սպառում ունեցողներին, կոմունալների համար պետք է աջակցություն։ Ոչ նաև քաղաքացիներին, ինչը արեց Վրաստանը։ Այո, բայց դա մեկը մյուսին չի բացառում, եւ քաղաքացիներին, եւ նրան։ Նայեք, Միացյալ Նահանգները վարկեր տվեց, ասենք 2 տրիլիոնից 500 միլիոնը վարկերն են փոքր բիզնեսին, բայց փոքր բիզնեսի վարկերի մեջ մի հետաքրքիր կտոր կա, ասում եմ, եթե դուք տալիս եք կոմունալների վարձի եւ աշխատուժը մշտական պահելու համար, ապա այդ մասը ձեզ ներվում է։ Եթե դուք այլ նպատակի համար եք անում, բարեհաճեք պարտքը հետ տալ։ Այսինքն այդ մեխանիզմների տեսակետից ես դատում եմ դրանք փուլերով։ Այս փուլում առաջնային օգնությունն է։ Իսկ այն է տարբերակը, որ առաջարկվում էր վարկային օգնության փոխարեն հարկային արձակուրդներ ճգնաժամից առավել դժուժած ոլորտներին, դրա օգտավետություն, օգտակար գործողության գործակից որքան է գնահատում։ Հարկային արձակուրդ պետք է հասկանալ ինչ է, ընդհանրապես ներելում ընդհանրապես դեմ եմ, բայց եթե մենք հետաձգում ենք, ապա ժամանակավորի տեսակից դրան դրական են վերաբերվում, բայց կրկին պետք է հասկանալու, ենթադրենք մեզ մոտ էներգետիկան աշխատում է, ենթադրենք մեզ մոտ, ասենք, սուպերմարկետները աշխատում են եւ ունեն հավատացեք բավականաչափ լավ շրջանառություն եւ այլն եւ այլն, այդ սուբյեկտներին բնավ անհրաժեշտ չէ զբոսաշրջություն, ծառայություններ, գուցե հանքարդյունաբերություն։ Հանքարդյունաբերությունը պետք է քննարկել մի քիչ այլ կոնտեքստով, որը հիմնականում վերաբերում է պղնձի գների հետ, եւ այդ տեսակետից էլ քննարկել արկային արտոնությունների տեսակետից, ես այս պահին չեմ տիրապետում այնտեղ ռոյալթի չափի ինչքան եւ այլն, բայց կարելի է այդ քննարկումներն անել, բայց ամենառումով այնտեղ եւս էական մեծ աշխատուժ կա, մի քանի 10-15 հազարի հասնող, որ պետք է դրա մասին եւս անպայման մտածել, որ հանկարծ չկանգնեն, որովհետեւ դրանք համակարգը ստեղծեն։ Իսկ թվերին տիրապետում եք այն իմաստով, որ արդյոք պետ բյուջեն կարող է կրել բեռը, որ միանվագ դրամական աջակցություն ցուցաբերվի, չգիտեմ, բոլոր, թեկուզ օրինակ նաեւ քաղաքացիներին, ինչու՞ ոչ, Միացյալ Նահանգների տարբեր։ Ոչ, չի կարող, բայց եթե ես ընդհանրապես երբևէ պարտքի մեծացման ջատագով չեմ եղել։ Մենք ունենք ֆինանսական կանոններ, հարկաբյուջետային, որ ասում է այս պայմաններից դուրս պարտքը մի ավելացրու, դա ընդունել ենք երևի 2-3 տարի առաջ, Արամյան Վարդաններ դա անընդհատ առաջ տանում, ընդունեցինք, բայց այս դեպքում բացառության դեպքն է, եթե կա ինչ-որ մի դեպք, որը բացառություն է պահանջում, դա հիմա է։ Իմ կարծիքով պետք է անպայման պարտքը մեծացնել, անպայման բյուջեի դեֆիցիտը մեծացնել,
Անցորեն բյուջեի դեֆիցիտը պետք է մեծացնել երկու տեսակետից, թե հարկերը նվազեցնելու տեսակետից, որովհետև պեկը շատ դժվար է հավաքելու, ես չեմ կարծում, որ պեկին էլ պետք է այդ բեռի տակ դնել, թե ծախսերը մեծացնելու տեսակետից. Անկան Ֆիչը ենթադրում է, որ մենք պետք է 5%-ային պետական պարտքի աճին, ուրեմն 5%-ային կետով ավելացնենք, իմ կարծիքով ավելի շատ պետք է պարտքը ավելացնենք, և դա բնականոն է, աշխարհի բոլոր երկրները դրանով անցնում են։ Բայց տեսնում եք, պետական եկամուտների կոմիտեն անգամ այս իրավիճակում շարունակում է ՀԴՄ-ը չտպելու համար տուգանել տնտեսվարողներին, գուցե այդքան էլ հարկային մուտքերի հավաքագրման իմաստով։ Ինչ մեկը մյուսի հետ կապ չունի։ Ես չեմ կարծում, որ հարկային կարգապահության խախտելը որևէ կապ ունի հարկային արձակուրդների հետ։ Ուրեմն հիշեցնում եմ ավելի շատ մեր հեռուստադիտողներին, որ կառավարությունը հակաճգնաժամային կորոնավիրուսի կարգարգելման հետ կապված 8 փաթեթներ է գործարկել, 9-ն եթե չեմ սխալվում, 9-ն արդեն, այո, 9-րդն էլ արեցին, արդեն բանի հետ կապված 4 տնտեսական, 5 սոցիալական և նաև սոցիալական։ Հիմա այդ սոցիալականի մեջ, օրինակ, աշխատանքը կորցրած մարդկանց ընտանիքներին, կարծեմ երեխա ունեցողներին, իրենք միանվագ դրամական աջակցություն են տալիս 100 000 դրամի չափով։ Արդյոք, եթե հաշվի առնես երկու անձի թեկուս, մեկ ամսվա կենսապահովման նվազագույն զամբյուղը, այդ աջակցությունը բավարար է։ Ես կարծում եմ, որ այդ աջակցությունը 100 000-ն մի քանի հատ կա, դրանք տարանջատելը պետք։ Կարծում եմ, որ դա քիչ չէ, կախված ինչքան ժամանակի համար եք անում։ Եթե դուք, ուրեմն, ազատվել եք աշխատանքից մարտի ընթացքում և մարտում 20 օր չեք աշխատել, ապա 100 000-ը երևի թե որպես ապահովագրության տեսակ բավարար է, բայց եթե դուք ապրիլին էլ չեք աշխատելու, այստեղ լիովին ուրիշ խնդիր է։ Երկրորդ խնդիրը, որ ես ունեմ այդ միջոցառման հետ, նա է, որ աշխատանքից ազատման դեպքերը միշտ չէ, որ գրանցվելու են, որովհետև հատկապես փոքր ընկերություններ Հայաստանում, ասենք, բազմաթիվ ընկերություններ կան, եթե ազգային վիճակագրական կոմիտեի թվերը նայեք, ապա մենք 90 000 աշխատակից ունենք 1-ից 9 ընկերություն աշխատող ունեցող ընկերություններում, որոնց միջին թիվը 3 է։ Հիմա այս ընկերություններում ես չեմ կարծում, որ պաշտոնական ազատման թերթ են տալու, նրանք ասելու են, սպասի տեսնենք ինչ է լինում, ինքդ էլ գիտես, որ եկամուտներ չկա, և որևէ մեկը հենց այդ դիմում չի գրելու, չի բան անելու և այլ։ Երկրորդը, ասենք, խնդիր կա, որ շատերը են, որ իրենց հաշվին չվճարվող արձակուրդ են ուղարկելու։ Իրենց հաշվին չվճարվող արձակուրդ են ուղարկելու և այլն։ Եվ այս տեսակետից այդ մարդիկ, ովքեր կարիքն ունեն, չափից ավելի քիչ են լինելու, այսինքն դա ամբողջ ուղղությամբ բոլորին չի հասնելու, իսկ այս պահին, ասում եմ, կրկին ես խոսք չեմ բերում երկարատև ժամանակահատվածի համար։ Եթե մենք նայում ենք Չինաստանի դեպքը, նայում ենք պարոն Եղազարյանի անալիզը, նայում ենք մնացած բոլոր հավանական սցենարներին, ամենաշատը պետք է, որ սա տևի, խոսքս վերաբերում է ամենակտրուկ մասին հիվանդությունների տարածման, մոտ 2 ամիս, այդ 2 ամսվա համար, 2.5 ամսվա համար այդ միջոցառումները անհրաժեշտ են։ Եվ ասենք, չեմ էլ կարծում, որ պետք է մարդկանց անունները բոլորի, ով որ ստանում է սոցապկայքում նպաստառումների տակ գրել, դա էլ հագին մարդու կարող է չխրախուսել, որպեսզի նրանք դիմեն։ Շատ լավ, զրույցի այս հատվածում առաջարկում եմ անդրադառնանք այն քայլերին, այլ քայլերին, որոնք առաջարկում են։ Ընդհանրապես կա առաջարկ, որ պետական ողջ համակարգը, կառավարական համակարգը անցնի խիստ խնայողական ռեժիմին, վերանայվեն պետական բյուջեի ծախսային հատվածը, կրճատելով պետական ծախսերի զգալի մասը, հրաժարվել ոչ առաջնահերթ գնումներից, ասենք մեքենաների թարմացում, շենքշինություններում հարդարման աշխատանքներ եւ այլն։ Տեսնում եք անհրաժեշտությունը, թե չէ։ Ես ընդհանրապես տեսնում եմ անհրաժեշտությունը բյուջեի վերանայման, բայց կոնկրետ ծախսերի վերաբերյալ դատողություն չունեմ, որովհետև ես չգիտեմ ինչքան է, ասենք, ենթադրենք կարող է մեքենաների համար դրված է 30 միլիոն դրամ ընդհանուր, այդ 30 միլիոն դրամը ոչ մի բան չի փոխելու, ենթադրենք մենք դարձրեցինք դա դրոշակ և ասենք այս 30 միլիոնը կրճատեցինք տեսակ, բայց դրանից այն փողը, որով ավելացավ և մենք կարողացանք ուղղել ուրիշտեղ, դա չկա, դա պետք է նայել ընդհանուր համատեքստում։
ես հիմա ոչ մեքենաների, ոչ վերանորոգումների մասին թվերը չեմ տերապետում, որ ասեմ։ Դե գիտեք, սա առավել ինչի համար եմ ասում, որովհետև էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանը իր վերջին ասուլիսում կարծես թե հնարավորապես այդ մասին չխոսեց, որ կորոնավիրուսի համաճարակի պատճառած տնտեսական ճգնաժամի հաղթահարման համար ընդհանրապես կառավարությունը ֆինանսական ծախսերը ասես նույնիսկ ավելացնի, այդ թվում անհրաժեշտության պարագայում պետական պարտքի ավելացման հաշվին, այսինքն պարտքի ավելացումը չի բացառել, բայց այս ծախսերի կրճատման մասին կարծես թե խոսք չկա։ Գիտեք, ծախսերի կրճատման տեսակետից կրկին մենք պետք է հասկանանք չափերի մասին եւ առաջնահերթությունների։ Մեզ մոտ ամենաշատը սոցիալական ծախսերն են, այդ սոցիալական ծախսերից ինչն եք ուզում կրճատենք, ռազմական ծախսերից ինչն եք ուզում կրճատենք, եթե ես ասեմ մեր մոտ կրթության առողջապահության վրա չգիտեմ ինչ ծախսեր ենք անում, դա էլ ճիշտ չի, իսկ առողջապահության վրա ծախսերը պետք է կրկնակի ավելացնել, գոնե կարճաժամկետի հատվածում, խոսքս մշտականների մասին չի։ Այս տեսակետից շատ ավելի մանրամասն քննարկման առարկա է, և պետք է ծրագիրը արծրագիր նայել։ Ես այդ մանրամասնությամբ չեմ տիրապետում։ Ընդհանրապես պետք է իհարկե բոլոր ծրագրերը նայել, որտեղից հնարավոր է խնայողություն անել, բայց ասենք հենց հիմա հայտարարեմ, որ այս ծրագիրը նայեք կամ նա։ Մի մանրամի ծրագրի կամ ծրագիրը դժվար է այն անվանել, օրինակ պարգևավճարների հետ կապված։ Պարզ դարձավ, որ անգամ պետական, անգամ այս իրավիճակում պետական շատ կառույցներ շարունակել են պարգևավճարներ ստանալ, այլ հարց է, որ որոշները դա նվիրաբերեցին կամ փոխանցեցին բուժաշխատողների առողջապահական համակարգին, մյուսները շարունակում են ստանալ, գուցե ավելի վաստակած հիմա, որովհետև չափազանց լարված վիճակում է աշխատում պետական ողջ համակարգը, բայց ընդհանուր առմամբ համարում եք արդյոք, որ պետք է հրաժարվել գոնե այս փուլում պետական կառավարման համակարգում պարգևատրումների եւ բարձրացվող աշխատավարձերի քաղաքականությունից։ Կարծում եմ, որ առողջապահության համակարգում պարգևատրումները պետք է ավելացնել, մնացած համակարգերում պետք է նայել, ասենք պարետատանը եւս շատ լարված աշխատում են, եկեք դատողություն չանեմ, ում է պետք պարգևատրել, ում ոչ, ընդհանուր առմամբ, եթե դրանք վերաբերում են հատկապես ծանր աշխատանքին։ Իսկ ընդհանուր առմամբ պարգևատրումների համակարգը կառավարության ինձ համար անհասկանալի է, քանի որ կարգավորված է գաղտնի հրամանով, դրա մասին եկեք ավելի լավ դատողություն չանեմ։ Բայց առաջինում բացահայտվել է, ընդ որում այնքան էլ գաղտնի չէ, հա, ու բոլորին էլ հրապարակվում է փաստորեն, թե եւ մարզպետարաններում, եւ Երևանի քաղաքապետարանում, եւ նախարարություններում, ասում են, դա այդպիսով փոխհատուցում են նախկին կառավարության ուրոք ծրարներով էին ստանում, հիմա ստանում են, այսպես ասած, հենց պետական պարգևատրումի ձևով։ Եթե կետ դատողությունների մեջ ես չեմ ուզում մտնել, որովհետև նախկինում ով ինչ կանես ստացել, որևէ մեկը չգիտի համակարգային ձևով, հիմա համակարգային ձևով ակնհայտ է, եւ բոլորը գիտեն ինչքան է։ Հիմա եթե նա վատ էր, այդ դեպքում ինչն ենք փոխարինում, եթե նա վատ չէր, այդ դեպքում ինչի ենք բողոքում, դրա համար այս թեմային երևի թե չանդրադառնանք։ Շատ լավ, իսկ կարող ենք անդրադառնալ փորձելով կանխատեսել, կարծես ակնհայտ է, այսինքն դեռ տարի սկզբից ակնհայտ էր, որ ապրիլի 1-ից հետո Գազպրոմ Արմենիան նորից դիմելու է բնական գազի սակագնի բարձրացման հայտով, ու կարծես թե սա արդեն անխուսափելի սցենար է։ Հիմա փորձենք անդրադառնալ, թե այս պայմաններում սակագնի այդ հայտի ընդունման պարագայում ինչ հետևանքներ կունենա, առանց հայտել այս համավարակի պատճառով դժվարին իրավիճակում հայտնված տնտեսության համար։ Ինչո՞ւ ակնհայտորեն լավ հեռանկարներ չի ունենա, քանակական գնահատականներ դժվարանում տալ, որովհետև անգամ եթե 36% տվելը ինձ հասկանում է, հայտնի չէ, թե հանձնաժողովը ինչքան կհաստատի։ 36 սոցիալապես անապահովների մասով ոնց որ թե 5 սակագներից մեկով։ Դեռ պարզ չի, թե ինչպիսին կլինի հաստատածը։ Գնաճային էֆեկտ դա չեմ կարծում, որ շատ մեծ տա, բայց սոցիալական խավերի համար կարող է լինել շատ զգալի։ Փոխվարչապետը հույս հայտնեց, որ հնարավոր կլինի բանակցել միգուցե իջեցման առումով, ինձ համար շատ դժվար է դատողություն անելը, որովհետև Ռուսաստանում գազը երբևէ չի եղել մաքուր տնտեսական կատեգորիա, այն եղել է միշտ քաղաքական կատեգորիա։
դրա համար զուտ այդ քաղաքական կատեգորիայի վերաբերյալ դժվարանում ասել, ասենք երկրներ կան, որ դա կապված է նավթի գնի հետ, երկրներ կան, որ սեփական շուկայական դինամիկան ունի, ռուսական գազը որպես կանոն ավելի շատ քաղաքական կատեգորիա է եւ ինքը միայն Հայաստանին չի վերաբերում, որպես կանոն ունիսոն տատանումներ են լինում, ասենք Հայաստանի, Բելարուսի, Ղրղստանի, այն երկրների, որոնք քիչ թե շատ սերտ համագործակցություն ունեն Ռուսաստանի Դաշնության հետ, ասենք դրանց համար մի գին է, այդ շրջանից դուրս ուրիշ երկրների համար այլ գին է եւ այլն։ Հիմա նաեւ այս խնդիրն է, կարող է հատկապես Հայաստանի համար դա ազդեցություն չունենա, բայց քանի որ մենք այդ խմբի մեջ ենք, այդ խմբի տեսակետից որոշակի գնային փոփոխություններ լինեն կամ չլինեն, ես դժվարանում եմ ասել, բայց եթե մենք ընդունենք, որ դա կդառնա, ապա դա ակնհայտորեն կբերի թե գների աճի եւ թե հատկապես սոցիալական խավերի մոտ որոշակի ծանրության։ Ես հիմա հասկանում եմ, որ քաղաքական հարց եմ տալու, բայց իսկ ինչու պետք է Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ կիրառի այդ քաղաքական գործիք գազային լծակը։ Չէ՞ որ, ինչպես մեզ վստահեցնում են, երբեք այսքան լավ չեն եղել հայ-ռուսական հարաբերությունները։ Ես դժվարանում եմ պատասխանել ձեր հարցին։ Երևի թե Շարանում եք, թե չեք ցանկանում։ Դժվարանում եմ պատասխանել, որովհետև թե ինչպիսին է գազային բանակցությունները, ես դրանց հետ առանջություն չունեմ։ Մեր զրույցի ավարտին խոսենք մի թեմայի մասին, որ թերևս շարքային քաղաքացուն ամենաշատը կհուզի, գնաճի թեման է։ Տեսեք, շատերը արդեն տեսնում են դանդաղ, սողացող, բայց գնաճը, դրան ի պատասխան, ասենք որ հնդկաձավարի դեպքում կամ ոսպի եւ դեպքում կան արդեն իսկ արձանագրվել են գնի բարձացումներ, էկոնոմիկայի նախարարը խորհուրդ տվեց ընտրել դրանց մյուս փոխարինիչները եւ դրանցով նաեւ ասած շուկան կկարգավորվի։ Գիտեք խոսքի ինչի մասին, ոսպի փոխարինիչը կամ հնդկաձավարի փոխարինիչը, որն է դա։ Լավ, քիչ սա իհարկե հումորային բան է, հասկանալի է, որ այլ ապրանքատեսակների մասին է խոսքը, բայց ընդհանուր առմամբ գնաճի չափը որքան է ձեր հավանականությունը։ Գիտեք, գնաճի հավանականությունը կախված է մի քանի գործոններից, որը հիմա շատ դժվար է գնահատել։ Ինչու, որովհետև այստեղ միայն առաջարկի պահանջարկի խնդիրը չի, այստեղ նաև սահմանների խնդիրն է։ Հարց է առաջանում, մենք կարող ենք ներկրել բավարար քանակությամբ, ասենք նույն հացահատիկային կուլտուրաներ, այդ թվում ոսպ, սիսեր, չգիտեմ, բազմաթիվ այլ, ընդկաձավար, թե ոչ, եւ ինչ արագությամբ, եւ մենք ինչքան պաշարներ ունենք։ Առայժմ այս տեսակետից ոնց որ խնդիր չկա եւ կարող է, ասենք, փոքր տատանումներով լինի։ Հիմա եթե գները բարձրացել են 10-15 օր, ասենք միևնույն ժամանակ ենթադրենք մսի գները իջել են, իհարկե դա սպառման հետ է կապված ըստիս, բայց ասենք ընդհանուր դատողություն անել, որ ավելի շատ եկեք մի սուտեն, չեմ կարծում, որ ճիշտ դրամաբանության տակ պետք է լինի։ Ցավոք սրտի գնաճի կարգավորման գործիքները այնպես չեն, որ մենք կարողանանք սննդամթերքի ցանկացած տեսակի գին կարգավորել։ Գործիք այնպեսին, որ ընդհանուր գների մակարդակն են կարգավորում, ընդհանուր գների մակարդակի տեսակետից կառավարելի է։ Ինչ վերաբերում է արդեն առանձին ապրանքատեսակների տեսակետից, երևի թե կարելի է մատակարարների հետ ճշտել, թե այդ մատակարարները ինչպիսի լոգիստիկ դժվարություններ ունեն կամ որտեղից է գալիս այդ դժվարությունները։ Լարսում կանգնած են եւ ապրանքներ չունեն։ Հիմա եթե ես հատկապես չգիտեմ, ասենք ոսպով մեքենաներն են լարսում կանգնած, թե գնացող մեքենաները, այդ տեսակետից շատ ավելի մանրամասն եւ օպերատիվ տեղեկությունները, որը պետք է լուծել եւ որոնք կարծում եմ երևի լուծվում են։ Այս տեսակետից ես չեմ ուզում անդրադառնալ ոսպին։ Մենք գների մակարդակը բավականաչափ ցածր է եւ խնդրում եմ նայեք, ասենք նույն մսի գները, դրանք ակնհայտորեն իջել են, բայց դա չի նշանակում, որ նրանք իջած կմնան եւ դա չի նշանակում, որ ոսպի գները բարձրացած կմնան։ Դրա համար գնաճի տեսակետից կառավարումը միշտ պետք է նայել ընդհանրական թվերով։ Շնորհակալ եմ պարոն Գաբրելյան պարզաբանումների համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էին Հայաստանի ամերիկյան համալսարանի Մանուկյան Սիմոն, գործարարության և տնտեսագիտության ֆակուլտետի դեկան, կենտրոնական բանկի նախկին փոխնախագահ, Հայաստանի նախկին փոխվարչապետ Վաչե Գաբրելյանին, զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։